պատասխանը, որ եթե վրանը դուք չեք հանում, շարժվելու եք այս ձևաչափով, ապա 2 ամիսը եւս չի երկարաձգվելու։ Հիմա կուզենայինք այդ մասով ձեր առաջարկությունները լսել։ Իրենք հիմնավորել են, որ կարող եք տեղափոխվել գրասենյակային պայմաններում, մենք հիմնավորել ենք, որ վրան այն հարթակն է, որտեղ հանդիպումներ ենք ունենում մեր քաղաքացիների հետ, հավաքագրում ենք արցախցիների բոլոր խնդիրները եւ սա հնարավորություն է շփվելու մեր հայրենակիցների հետ, վրանը չի կարող խանգարել որևէ կերպ, որպեսզի մեր առաջարկությունները ներկայացնենք ձեզ։ Իմիջիայլոց այսօր մեր առաջարկությունները գրավոր ներկայացնելու ենք իրենց։ Առաջիկա օրերին պետք է խորհուրդը հանդես գա հայտարարությամբ։ Շնորհակալություն նախաձեռնության համար։ Դուք գիտեք, որ ես լիովին աջակցում եմ այս նախաձեռնությանը։ Տեղյակ եմ մանրամասը, մենք պարբերաբար հանդիպումներ ենք ունենում, տեղյակ եմ մանրամասը իրականացող աշխատանքի, նաև ձեր հանդիպումների արդյունքում ձեր որոշումներին, ձեզ առաջարկվող տարբերակներին իմ կողմից դուք ունեք լիակատար աջակցություն, անկախ դրանից դուք ինչ որոշում կկայացնեք։ Ես տեղյակ եմ, որ այդ ծրագրերը, որ իրականացում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, ունեն բազմաթիվ խնդիրներ։ Ես նաև առիթ եմ ունեցել բնակարանային աջակցման ծրագրի վերաբերյալ իմ դիրքորոշումը հայտարարել դեռ նախագծային փուլում եւ ասել, որ դա հենց սկզբից տապալված ծրագիր է։ Արցախցիները դրանից չեն օգտվելու, որտեղ որոշակի լուրջ խնդիրներ եւ հանգամանքներ կա, որը հաշվի առված չեն։ Ես տեղյակ եմ, որ դուք առաջիկայում պետք է որոշում կայացնեք եւ ներկայացնեք կառավարությանը ձեր հետագա աշխատանքները կազմակերպելու համար։ Ցանկացած որոշում ձեր կողմից, ես համարում եմ, որ դա նաև մեր ժողովրդի կողմից դուք ունեք այդ լիազորությունը նման որոշումներ կայացնելու, եւ ես պատրաստ եմ աջակցել այդ կողմ, եթե դուք որոշեք տեղափոխվել գրասենյակային պայմաններում աշխատանք իրականացնեք, պատրաստ ենք նաև մեր ներկայության հնարավորությունները տրամադրել եւ ապահովել ձեր էֆեկտիվ աշխատանքը։ Սա որպես առաջարկ կարող ընդունեք եւ հաշվի առնեք ձեր հետագա որոշումները։ Ինչ վերաբերում է արցախցիների սպասելիքներին, այո, սպասելիքները մեծ են եւ առաջնայինը եւ հրատապը այսօր ավելի շատ հումանիտար սոցիալական հարցերն են, որոնք ես գիտեմ, որ դուք ամենօրյա ռեժիմով զբաղվում եք եւ տարբեր առաջարկներ եք իրականացնում։ Նաև կա առաջարկ ձեզ Հայաստանի կառավարության կողմից ստեղծել համապատասխան խմբեր եւ աշխատանքներ իրականացնել։ Ինձ թվում է, դա պետք է իրականացվի, քանի որ այդ ծրագրերից նաև կապված է մեր բնակչության եւ արցախցիների հետագա ինտեգրումը եւ արժանապատիվ ապրելը Հայաստանի Հանրապետությունում։ Սա շատ կարևոր նախաձեռնություն է, ես անկեղծ ձեզ հաջողություն եմ մաղթում եւ ուզում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ աջակցում եմ ձեր բոլոր նախաձեռնություններում եւ որոշումներում։ Այսքանը, ես խնդրում եմ նաև մնացածը փակ ֆորմատով իրականացնել։ Շնորհակալություն, հարգելի լրագրող։